Քանի որ հանրապետական կուսակցության կառավարման տարիներին պետական բուհերը, գրեթե բոլոր պետական բուհերը քաղաքականացված էին, բուհերի ղեկավար կազմը, նաև ուսուց խորհուրդները հարում էին հանրապետական կուսակցությանը, արատավոր պրակտիկա էր ձևավորվել, եւ այս արատավոր պրակտիկան բուհերը քաղաքականացնելու, այդ արատավոր պրակտիկան արմատախիլանելու համար այսօր անհրաժեշտություն կա, որպեսզի օրենսդրությունում փոփոխություններ կատարվի։ Գործող օրենսդրությունը թույլ է տալիս, որ բուհի ղեկավար կազմը, իհարկե բուհի տարածքում եւ կրթական գործընթացի շրջանակներում իրավունք չունի քաղաքական քարոշչություն իրականացնելու, բայց իր աշխատանքից դուրս բուհի ղեկավար կազմը, ռեկտորը կամ բուհի կառավարման խորհրդի անդամները ազատ են լինել կուսակցության անդամներ եւ նաեւ զբաղվել քաղաքական գործունեությամբ, նաեւ քաղաքական քարոշչություն իրականացնել։ Միակ սահմանափակումը, որ կա, դա դպրոցի տարածքից դուրս պետք է իրականացվի։ Եթե մենք չունենայինք արատավոր պրակտիկան, որը սերմանվել է հանրապետական կուսակցության կողմից, կարող էր եւ նաեւ խնդիր չլիներ։ Օրենսդրական նման կարգավորումը կարող էր նորմալ համարվել։ Սակայն եթե կա նման արատավոր պրակտիկա, դրանից դուրս գալու միակ ճանապարհը, տեսնում եմ, օրենսդրական փոփոխություններ կատարելը, որի շնորհիվ մենք կարող ենք արգելել բուհերում պաշտոններ զբաղեցնող անձանց քաղաքական գործունեությունը, նաև կարող ենք արգելել դպրոցի տնօրեններին, ուսուց խորհրդի ղեկավարներին զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Օրենսդրական փոփոխությունների ճանապարհով անհրաժեշտ է նաև արգելել բարձրագույն ուսումնական հաստատություններում ղեկավար պաշտոն զբաղեցնող անձանց, ինչպես նաև ուսուց խորհուրդները ղեկավարող անձանց կուսակցություններին անդամագրվելը, նաև քաղաքական քարոշչություն իրականացնելը։ Հատուկ նշանակության ուսումնական հաստատություններ կան, օրինակ ոստիկանության կրթահամալիրը, ռազմական ինստիտուտը, որտեղ ուսանողները իհարկե չեն կարող քաղաքականությամբ զբաղվել, որովհետև իրենք ապագա ծառայողներ են։ Կարծում եմ, հասարակության համար շատ կարևոր է այս խնդրի լուծումը, քանի որ նախկինում շատ են բողոքել կրթության համակարգը քաղաքականացնելու պատճառով։ Նաև մենք տեսել ենք, որ մանկավարժները ներգրաված են եղել ընտրական հանձնաժողովներում, պաշտպանել են հանրապետական կուսակցության շահերը, այս արատավոր երևույթը արմատախիլանելու համար կարծում եմ օրենսդրական փոփոխությունները պետք է անել, քաղաքացիները պետք է պահանջեն, հասարակական պահանջ պետք է լինի, որ օրենսդրական փոփոխությունների ճանապարհով կարողանանք արգելել, որ ուսումնական հաստատություններում ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձինք, ինչպես նաև ուսանողական խորհուրդները ղեկավարող անձինք չլինեն կուսակցության անդամներ և չզբաղվեն քաղաքական քարոշությամբ։